Վարչապետ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունից հետո, թե Հայաստանը ոչ թե սահմանադրական փոփոխությունների, այլ նոր սահմանադրության կարիք ունի, փորձագետներն ու ընդդիմությունը մտավախություն հայտնեցին, որ Փաշինյանը սահմանադրությունը ցանկանում է փոխել արտաքին պահանջով, դրա նախաբանում անկախության հռչակագրին հղման պատճառով։ Հռչակագրում հիշատակություն կա Լեռնային Ղարաբաղի եւ ցեղասպանության մասին։ Հայաստանի Հանրապետությունը կարիք ունի նոր սահմանադրություն։ Իսկ ինչպիսին է վարչապետ Նիկոլ Փաշինյանի վերաբերմունքը անկախության հռչակագրին եւ ինչպես է այն փոխվել տարիների ընթացքում, այս մասին կարելի է կարծիք կազմել օգոստոսի 23-ին հռչակագրի ընդունման օրը վարչապետի հղած ուղերձներից եւ որոշ հարցազրույցներից։ 2018 թվականին հեղափոխությունից ամիսներ անց օգոստոսի 23-ին Նիկոլ Փաշինյանն առանձին ուղերձ չի հղել, ոչ վարչապետի էջում, ոչ մամուլում հռչակագրի ընդունմանը նվիրված ուղերձ գտնել չհաջողվեց։ Միայն Armenpress-ն է հաղորդում, որ կառավարության նիստի ժամանակ Փաշինյանը անդրադարձել է թեմային հռչակագրի ընդունումը անվանել է պատմական իրադարձություն, որը հետագայում Հայաստանի անկախ պետականության հաստատման հիմքն է հանդիսացել։ Համոզված եմ, որ բոլոր այն երազանքները, որ մենք ունեինք հռչակագրի ընդունման պահին եւ ունենք այսօր, մենք անսասան գտնվում ենք բոլոր այդ երազանքների իրագործման ճանապարհին, 2018 թվականի օգոստոսի 23-ին կառավարության նիստում հայտարարում էր Փաշինյանը։ 2019 թվականի նույն օրը արդեն առանձին ուղերձում Փաշինյանը հռչակագիրը համարել է հայ ժողովրդի միասնական եւ հավաքական կամքի դրսեւորումը, որով ազդարարվել է հայոց պետականության սկիզբը։ Հենց այդ միասնությամբ եւ կամքով է ժողովուրդը հաղթահարել փորձությունների շղթան եւ անհնարին թվացող խնդիրները լուծել է ապավինելով բացառապես սեփական ուժերին։ Վստահ եմ, որ հայ ժողովուրդն այլևս երբեք թույլ չի տա պետականության, ինքնիշխանության և իրավունքի կորուստ 2019 թվականին հայտարարում էր Նիկոլ Փաշինյանը։ 2020 թվականի 44-օրյա պատերազմից մեկ ամիս առաջ օգոստոսի 23-ին հռչակագրի ընդունման 30-ամյակի կապակցությամբ Փաշինյանը հղել է իր ամենաերկար և ծավալուն ուղերձը, ամփոփելով անցած 3 տասնամյակները, հաղթանակ է համարել արցախյան պատերազմն ու հուլիսյան մարտերը, նշել, որ ունենք մարտունակ բանակ, որն ի վիճակի է պաշտպանել Հայաստանի անվտանգությունը եւ Հայաստանը կարող է պատվով կատարել Արցախի անվտանգության երաշխավորի իր գործառույթը։ Ձախողումներից համարել է պետական եւ հանրային ինստիտուտների կայացվածության ցածր մակարդակը, կոռուպցիան, որոնք ըստ Փաշինյանի օտարել են քաղաքացուն պետությունից եւ այդ օտարվածության հարցը լուծելու եկել է 2018 թվականի հեղափոխությունը։ Մենք անկախության հռչակագիրն ընդունած սերնդի ներկայացուցիչն ենք եւ մեր պատմական պարտքն ու առաքելությունն է մեր հռչակած իղձերը դարձնել իրականություն։ Իր ուղերձը 2020 թվականին այսպես էր ամփոփում Նիկոլ Փաշինյանը։ 44-օրյա պատերազմից հետո 2021 թվականին Փաշինյանի ուղերձը շատ հակիրճ է եւ իրենից ներկայացնում է նախորդ տարվա ուղերձի որոշ հատվածների անգամ բառացի կրկնությունը։ 2022 թվականին իր ուղերձում վարչապետ Նիկոլ Փաշինյանը անկախությունը համեմատում էր առողջության հետ, որն ունենալով անգամ պետք է ամեն օր հոգ տանել դրա մասին։ Այդ ուղերձում Փաշինյանն ավելի շատ խոսում էր այն խնդիրներից, որ կան Հայաստանի անկախությունն ապահովելու հարցում, անվտանգությունն ապահովող միջազգային կառուցակարգերը ճաք են տալիս, դաշնակիցները միշտ չէ, որ դաշնակից են, որոշ հարևանների հետ հարաբերություններում էական առաջընթաց չի արձանագրվում, որովհետև մեջբերում եմ նրանք չափազանց մեծ գին են պահանջում մեզնից, կամ էլ համարում են, որ մենք ենք իրենցից չափազանց մեծ գին պահանջում։ Նույն 2022 թվականի արդեն նոյեմբերին հանրայինին տված հարցազրույցում Փաշինյանը անդրադառնալով անկախության հռչակագրին արդեն համարում էր, որ Հայաստանը նոր տեսության կարիք ունի։ Արցախը Հայաստանը եւ վերջ արտահայտությունն ըստ Փաշինյանի ինքն արել է հենց հռչակագրին համահունչ, այնինչ իրեն դրա համար քննադատում են։ Այդ նշանակմամբ Հայաստանի Հանրապետությունը նոր տեսության անհրաժեշտություն ունի, որովհետեւ մենք անկախության հռչակագրի հաջորդ պահից սկսել ենք այդ անկախության հռչակագրի տեսության դեմ աշխատել եւ վերջո հասել ենք դրան, որ այդ տեսությունը արդեն բան չի, մեզ համար նույնիսկ իրավական ուժ չունի կամ գործնական քաղաքական ուժ չունի։ Անցած տարի Արցախի հայաթափումից մեկ ամիս առաջ 2023 թվականի օգոստոսի 23-ի իր ուղերձում Փաշինյանն արդեն բացահայտորեն քննադատաբար է անդրադառնում հռչակագրին, նշելով, որ թեև ժամանակին հռչակագրին վերաբերվել է որպես աստվածաշնչյան ուղերձի, այժմ կարծում է, որ այն քաղաքական փաստաթուղթ է եւ կարիք ունի քննության։ Այդ հռչակագրով ըստ Փաշինյանի ընտրվել է Հայաստանը մշտապես կոնֆլիկտների մեջ պահող կոնֆրոնտացիոն ուղի, մի բանաձև, որը 20-րդ դարասկզբին արդեն իսկ հանգեցրել է անկախության կորստի։ Իր 2023 թվականի ուղերձում Փաշինյանն ընդգծում է խաղաղության օրակարգը, նշելով, որ եթե ունենանք խաղաղություն, կունենանք անկախություն։ Քանի դեռ չունենք խաղաղություն, ԽՍՀՄ ուրվականը թևածելու է մեր երկնքում, մեր տարածաշրջանի երկնքում, իր ուղերձում նշել է Փաշինյանը։ Հայ ազգային կոնգրեսի փոխնախագահ Արամ Մանուկյանը, ով անկախության հռչակագիրը ընդունող պատգամավորներից մեկն է եւ ով ներկայացրել է այդ հռչակագիրը թե խորհրդարանում թե հրապարակում ժողովրդի առջև, համարում է, որ անթույլատրելի է անկախության հռչակագրի վերաբերյալ Փաշինյանի այս մոտեցումը։ Հռչակագրին պետք է վերաբերվել որպես պատմական փաստաթղթի, պետություն ստեղծող ծննդականի։ Նրա նկատմամբ ոտնձգություններ ուղղակի անթույլատրելի է։ Չի կարելի պետության ստեղծման փաստաթղթի վերաբերյալ այսօր 30 տարի հետո ներկայացնել պրետենզիաներ, դա անթույլատրելի է, դա սրբապղծություն է մեր պետության ստեղծման վերաբերյալ։ Պարզ հարց կարող եմ տալ, իսկ ինչիև հիմա, ինչի է խնդիրը չի առաջացել։ Չէ՞ որ մենք ունեցել ենք լրջագույն կոնֆլիկտներ այդ ամբողջ ընթացքում, պատերազմ է եղել։ Մենք պայքարել ենք մեր սուվերենության համար։ Եվ այդ ժամանակ չի եղել որևէ սուբյեկտ միջազգային կառույց երկիր, որ ասի հռչակարգը ինչ-որ կետ պետք է փոխվի կամ խմբագրի։ Պետականաստեղծ փաստաթուղթը սահմանադրական օրենք է, այն փոփոխվելու ենթակա չէ։ Նրա փոփոխության համար ձերք բարձրացողները ձերք են բարձրացնում մեր պետականության անկախության նկատմամբ։ Դա վեմ է, դա անկյունակար է։ Անկյունականը փոխել չես կարող։ Ըստ Արամ Մանուկյանի հռչակագրի ընդունումից հետո այնտեղ նշված որոշ դրույթներ փոփոխվել են իրադարձությունների բերումով։ Օրինակ հռչակագրի նախաբանում հիշատակվող որոշումը Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի միացման վերաբերյալ դադարել է գործել, երբ Հայաստանն ու Ղարաբաղը անկախություն են հռչակել։ Փոխվել է նաեւ մոտեցումը, որ օրինակ զինված ուժերը պետք է ենթարկվեն Գերագույն խորհրդին, սակայն Արամ Մանուկյանը շեշտում է, դա չի նշանակում, որ անկախության հռչակագիրը պետք է վերանայվեր կամ պետք է վերանայվի։ Հռչակագիրը դոգմա չէր, այն ուղեցույց փաստաթուղթ է, որը հետագայում իր արդյունքների մեջ ունեցել է շեղումներ, փոփոխություններ, բայց դա ամենևին չի նշանակում, թե պետք է շրջվես եւ գնաս ասես իմ պապյանն է Բարսեղ չի այսուհետեւ Բագրատ է լինելու։ Իրավունք չունես։ Հինը այնպես ընդունվել է, հարգեք այն ինչ որ ընդունվել է, արեք ինչ որ ուզում եք, բայց հնի վրա հաղում մի արեք եւ մի փորձեք հինը ձևա փոխել ուրիշների պահանջով։ Ինչպես Վանոն էր ասում, ձեր կեղտոտ ձեռքերով մի մտեք հաուզ լեզվի տաճարը, հիմա իսկ նույն ձևով ասում ձեր փնթի գրագիտությամբ եւ ամփորձությամբ մի մտեք մեր պետության ակունքների փաստաթղթերի արանք, ոչ ման չեք հաջողելու։ Հայ ազգային կոնգրեսի վարչության անդամ պատմաբան Աշոտ Սարգսյանը, ով նույնպես Գերագույն խորհրդի պատգամավոր է եղել հռչակագրի ընդունման ժամանակ, նշում է, որ շատ մեծ վտանգ կա Ալիևի պահանջով սահմանադրության հնարավոր փոփոխությունների եւ հռչակագրի վերանայման մեջ։ Հասարակության պատկերացումներն են այդպես գոնե ինչքան ես գիտեմ, որ դա պարտադրվում է, հա։ Այդ հռչակագրին հողում չանելը դա կլինի հատկապես հիմա, երբ այդ պարտությունից հետո Ղարաբաղյան հարցում եւ այդ ինչ որ եղավ դրանից հետո, դա կլինի մարդիկ կընդունեն, ամբողջ ազգը կընդունի որպես նվաստացման եւ ստորացման մի դրսից մի բան ամբողջ երկրի, ամբողջ ժողովրդի, ամբողջ ազգի նկատմամբ։ Այդ բարդույթը շատ ավելի մեծ ավերածություններ կգործի մեր ազգի, երկրի եւ ժողովրդի համար, քան ասենք պարտված լինելու զգացումը։ Պարտված լինելու հակառակ կա հաղթելու հնարավորություն։ Ստորացվածության ու նսեմացվածության բարդույթի դեմ ոչինչ չկա մխիթարիչ։ Դա կկայքայի մեզ ազգային իմաստով, երկրի իմաստով, ժողովրդի իմաստով, անհատի իմաստով յուրաքանչյուր։ Դրա համար անիմաստ է պարզապես դրան ձեռք տալ։ Որտեղ իմաստ է, այլ վտանգավոր է, այլ վնասակար է։